առնային մասնակցությունը քաղաքային կենսաբազմանցանության մեջ եւ կանաչ գոտիներում մոդուլը ներկայացնում է քաղաքային կենսաբազմանցանության եւ կանաչ գոտիների վերաբերյալ հասկացություններն ու տերմինները մոդուլում քննարկվում են քաղաքային համատեքստում կենսաբազմանցանության պլանավորման, ընդլայնման եւ պահպանման մասնակցային տարբեր մոտեցումների ու մեթոդների կիրառությունները Մոդուլը մշակվել է հայ գերմանական ցանց էկոհամակարգերի ծառայություններիoverlineլավման նպատակով ԱԹՀ հանրային մասնակցության խթանում, որը պես կենսաբազմազանության պահպանման եւ կայուն զարգացման ապահովման միջոց ծրագրի շրջանակում։ Ծրագիրը ֆինանսավորող կազմակերպությունն է Գերմանական ակադեմիական փոխանակման ծառայությունը DAD, Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման դաշնային նախարարության ֆինանսավորմամբ։ այս մոդուլի շրջանակներում կցանոթանաք խաղակային կենսաբազմազանության եւ կանաչ գոտիների վերաբերյալ ներացական տերմիներին եւ հասկացություններին կցանոթանաք խաղակային համատեքստում կենսաբազմազանության պահպանության մեջ մասնակցային մեթոդների կիրառման դեպքերին կբացահայտեք թե ինչպես են խաղակային միջավայրում կենսաբազմազանության պահպանության հարցում գործնականում կիրառվում տարբեր մասնակցային մոտեցումները եւ մեթոդները եւ թե ինչպես է հնարավոր այսպիսի մեթոդների միջոցով հասնել արդյունքների Թեման ավելի լավ հասկանալու համար կարող եք ուսումնասիրել մոդուլում ներկայացված առաջադրանքները, որոնք կուղորթեն ձեր ուսումնառության գործընթացը։ Կարող եք նաև ուսումնասիրել մոդուլում ներկայացված հավելյալ ռեսուրսները։ Ծանոթացեք մոդուլի գารуցվածքին։ Առաջին բաժնում կբացահայտենք քաղաքային կենսաբազմազանության և կանաչ գոտիների թեմայի վերաբերյալ տերմինները և հասկացությունները։ Մեր մոլորակը լի է կյանքի տարբեր ձևերի եւ էկոհամակարգերի բազմազանությամբ։ Այս բոլորը միասին հայտնի են որպես կենսաբազմազանություն։ Հաշվարկված 8-ից 10 միլիոն տեսակներ կյանքի տարբեր ձևեր են բնակվում մեր մոլորակի վրա։ Դրանք ներառում են կենթանիների, բույսերի, սնկերի եւ միկրոօրգանիզմների, պրոտիստների եւ մոներաների բազմազանություն։ Կյանքի այս ձևերն ամենօրեն ներառյալ քաղաքներում։ Բացի տեսակների կենսաբազմազանությունից, կենսաբազմազանության վերաբերյալ կոնվենցիան առանձնացնում է նաև գենետիկական բազմազանություն եւ էկոհամակարգերի բազմազանություն։ Գենետիկական բազմազանությունը բույսերի, կենդանիների, սնկերի եւ միկրոօրգանիզմների տարբեր գեների բազմազանությունն է։ Գենետիկական վարիացիան հույժ կարևոր է տեսակների համար, որเปզի դրանք կարողանան հարմարվել փոփոխվող միջավայրերին։ Էկոհամակարքային բազմազանությունը վերաբերում է կենթանի օրգանիզմների եւ համայնքների դինամիկ համալիրների բազմազանությունը եւ դրանց անկենթան միջավայրին, որը գործում է որպես ֆունկցիոնալ միավոր։ Տարբեր բնական միջավայրերում, ինչպիսիք են անտառները, աղապատները, խոտհարքները, տունդրան, քաղցրահամջրերը եւ ծովային էկոհամակարքերը, արկայ է էկոհամակարքերի յուրօրինակ դինամիկա։ Քենսաբազմամասանությունը սփառնալիքի տակ է։ Քենսաբազմամասանության կորոսի տեմպը հանդիսանում է երկիր մոլորակի վրա կյանքի պատմության մեջ զանգվածային 6-րդ բնաճնճման պատճառ։ Քենսաբազմամասանության կորուստն առաջանում է մասնավորապես մարդկանց գործունեության եւ ազդեցության պատճառով։ Ուর্বանիզացումը եւ բնական տարածքներ չափից շատ ներխուժումը այս զանգվածային բնաճնճմանը նպաստող գործոններից է։ Խաղակային բնակչության առողջությունը եւ ապրոստին նպաստելը նույնպես ճնշում է գործադրում քաղաքների մոտակայքում եւ դրանից դուրս գտնվող ռեսուրսների եւ տարածքների վրա չնայած որ քաղաքները կարող են բացասական ազդեցություն ունենալ կենսաբազմազանության վրա դրանք կարող են նաեւ լինել այն վայրերը որտեղ կենսաբազմազանության վիճակը բարելավվում է եւ պահպանվում Ինչու պետք է մտահոգվենք կենսաբազմազանության կորստով Կյանքի ձևերը երկիր մոլորակի վրա փոխկապակցված են սննդային շղթաների եւ սիմբիոտիկ հարաբերությունների միջոցով։ Մի տեսակին հասցված վնասը կարող է վնասել այլ տեսակների, քանի որ այդ վնասներն աճում են եւ տարածվում ավելի շատ կյանքի ձևեր ու էկոհամակարգեր ոչնչանում։ Մարդկանց գոյատևումը կախված է կենսաբանական համակարգերից եւ կենսաբազմազանության կորուստը կարող է ի վերջո սparnal մեր իսկ տեսակի բարեկեցությանը։ Օկտագորցման տեսանկյունից քաղաքներն արդյունավետ լույսում են հանդիասնում մեծ թվով մարդկանց բնակեցնելու հարցում։ Ներկայումս երկրից համաչի շուրջ 3% ն է ուրբանիզացված։ Մինչդեռ այն բնակեցնում է աշխարի բնակչության 55%։ Ակնկալվում է, որ մինչև 2050 թվականը այս ցուցանիշը կբարձրանա 68%-ի և կլինի բնակչության ու քաղաքային տարածքների ցածկույթի նույնատիպ հարաբերակցություն։ Այնուամենայնիվ քաղաքները կարող են ուղագի կամ անուղագի կերպով բացասական ազդեցություն ունենալ կենսաբազմազանության վրա։ Ուղագի կերպով բացասական ազդեցություն կարող են ունենալ մի քանի առուններով։ Քենսաբազմազանության վրա կարող է բացասական ազդել բնական միջավայրեր ներխուժելը, առաջացնելով բնական միջավայրի ոչնչացում կամ մասնատվացում։ Մարտիկ նաև կարող են խաղակ ներմուծել ինվազիվ կամ վնասակար տեսակներ, կամ քիմիական նյութեր եւ թունաքիմիկատներ, որոնք կարող են սպառնալ տեղական տեղակ տեսակերին եւ էկոհամակարգերին։ Անուղակի բացասական ազդեցությունները նույնպես զգալի են։ Լինելով կենսաբանական եւ հանքային ռեսուրսների սպառման կենտրոններ, քաղաքները կարող են հանգեցնել բնական միջավայրի մեծամասշտաբ փոփոխությունների եւ տեսակների գերօգտագործման։ Սննդի պահանջարկը, մասնավորապես քաղաքներում մեծ սպառում ունեցող մսային արտադրանքի պահանջը, հանգեցնում է արևադարձային եւ մերձարևադարձային տարածքներում լայնացավալ անտառահատումների, անասնակերի արտադրության համար տարածքներ առանձնացնելու նպատակով շինությունների տրանսպորտային միջոցների եւ էներգետիկ ենթակառուցվածքների նկատմամբ մեր պահանջարկը հանգեցնում է քաղաքներից դուրս լայնածավալ հանքարцоună բերության իրականացման, հողօգտագործման լայնամասշտաբ փոփոխությունների եւ շատ տեսակների բնական միջավայրի ոչնչացման։ Խաղակներն ապահովում են երկիր մոլորակի տեսակների կենսաբազմազանության մեծ մասը։ Տեսակների շատերը նույնիսկ տեղաբնիկ են տարածաշրջանի համար։ Աշխարհի թրջունների տեսակների 20%ն ապրում է խաղակային տարածքներում, դրանցից 70%ը բնիկ են այդ տարածքերում։ Խաղակային տարածքերում են նաև անոթավոր բույսերի տեսակների 5%ը, որոնցից 94%ը բնիկ են։ Որոշ խաղակներ կարող են ունենալ կյանքի ձևերի նշանավոր բազմազանություն։ Հարաֆային Աֆրիկայի Քեյփթաուն խաղակը հյուրընկալում է երկրի ծայրահեղ վտանգված բուսականության տեսակների 50% և մոտավորապես 3000 տեղաբնիկ անոթավոր բույսերի տեսակներ։ Բրյուսելում է Բելգիայի բուսական աշխարհի ավելի քան 50%-ը։ Սինգապուրում արձանագրվել է թրջունների 390 տեսակ եւ առնվազն 2100 բնիկ անոթավոր բույսեր։ Երևանի կենսաբազմազանության նախնական հաշվարկներով ենթադրվում է, որ այս տեղ կա կենթանիների, բույսերի եւ սնկերի 2000 տեսակ։ Ըստ միայն iNaturalist կայքի 2021 թվականի տվյալներով Երևանում արձանագրված է 520 տեսակ։ Գենսաբազմազանության արժեքը կարող է ավելի մանրամասն նկարագրվել ըստ դրա մատուցած էկոհամակարգային ծառայությունների։ Ծառայությունները կամ դրանցից ստացվող օգուտները կարելի է բաժանել 4 խմբերի. նպաստող, ապահովող, մշակութային և կարգավորող ծառայություններ։ Օրինակ, խաղակային կանաչ տարածքներըoverline լավում են տեղի կլիման, պայքարելով ջերմային գղզիների էֆեկտի դեմ և գոլորշիացման միջոցով օգտասարեցնելով։ Այդ գործընթացի շնորհիվ էներգիայի սպառումը նույնպես նվազում է նպաստելով էներգաարդյունավետությանը։ Բույսերը նաև լավ միջոց են աղտոտիչներ կլանելու եւ օդի մեջ դրանց խտությունը նվազեցնելու համար՝ նվազեցնելով քաղաքում օդի աղտոտվածությունը եւ դրական ազդելով մարդկանց առողջության վրա։ Ավելին, կանաչ տարածքներն ունեն ճանաչողական ֆունկցիայի վերականգնման եւ հոգեբանական առավելություններ։ Ֆիզիկական վարժություններ անել խրախուսելու զդ՝ բնությանը մոտ լինելը նվազեցնում է դեղերի և ցավազերկողների սպառումը, նույնիսկ արագացնում է հետ վիրահատական վերականգնումը։ Այն նաև հանգստանալու և սոցիալական միասնականություն ապահովելու հնարավորություն է ընձեռում։ Տանիկների վրա պարտեզների և համայնքային հայգիների արդի միտումը լուսում է սննդի անապատների խնդիրները։ Իմիև նույն ժամանակ նվազեցնելով սննդի արտադրության և փոխադրման հետ կապված ածխածնի հետքը։ Իսկ սաննդի անապատներն այն վայրերն են, որտեղ մածելի եւ առողջարար սաննդի բակասկա։ Գենսաբազմազանությունն ամենուր է՝ գերխոնավ տարածքերում եւ գետերում, զբոսայգիներում, բարտեզներում ու կանաչ տարածքերում, փողոցներում, տանիկներին, պատերի վրա եւ նույնիսկ կայանքերում, ինչպիսիք են աղբահանման վայրերը կամ կեղտաջրերի մաքրման կայանները ճիշտ պլանավորման եւ նախագծման շնորհիվ այս վայրերը կարող են նպաստել կենսաբազմազանության բարելավմանը եւ պահպանմանը, նվազեցնել կամ կառավարել սփռնալիքները։ Այս քաղաքային տարածքերում բազմաթիվ տեսակներ են բնակվում՝ ներառյալ բնիկ տեսակները կամ այն տեսակները, որոնք տեղաբնիկ են կոնկրետ տարածաշրջանում կամ էկոհամակարգում, որպես միայն բնական ցորսընդհացների արգասիք, այսինքն՝ առանց մարդկային միջամտության։ Էքզոտիկ տեսակները կամ այն տեսակները, որոնք այն տարածքներում են, որտեղ դրանք բնիկ չեն։ Ինվազիվ տեսակները կամ այն տեսակները, որոնք փոխարինում են տեղաբնիկ օրգանիզմերին եւ փոխակերպում քաղաքային էկոհամակարգերը։ Եվ իհարկե տնային տեսակները, ինչպիսիք են օրինակ տնային կենդանիները։ Այժմ հագիր ջան դրադառնանք вороժ գաղափարների։ Խաղակներն ունեն շատ տարեր, որոնք կարող են կամ խაფանել կամ խթանել կենսաբազմազանությունը։ Դրանց թվում են տրանսպորտի, էներգիայի, կոշտ thapiոնների եւ կեղտաջրերի ենթակառուցվածքները։ Եթե փողոցների կանաչապատումը ճիշտ ենախագծված եւ պլանավորված, ապա այն կարող է ապահովել տարբեր տեսակների բնական միջավայրերի կարեւոր շարունակականություն։ Միաժամանակoverlineլavelով հարմարավետությունը եւ օդի voraka։ Այս փողոցային տեսարանները կարող են հարստացնել կենսաբազմազանությունը եւ նպաստել դրա պահպանմանը ստեղծելով կանաչ միջանցքներ վայրի կենդանիների եւ օրգանիզմների համար կանխելով հողի քայքայումը եւ պահպանելով ջուրը Զբոսայգիները, որոնք առաջինն են ասոցացվում կանաչ տարածքների հետ, լինում են տարբեր չափերի՝ ձևերի եւ ոչերի։ Որոշ զբոսայգիներ ռեկրեացիայի եւ հանգստի գործառույթներից զատ այլ գործառույթել ունեն։ Ջրհեղեղը կանխելու նպատակով Վալենսիայի ทูเรีย գետի ուղացուն աշղելուց հետո գետից համակաց հունը վերածվեց մոտ 8 կիլոմետր երկարությամբ զբոսայգու։ Այն խրախուսում է զբոսանքը ապհամերս տարածքերում, ունի ֆուտբոլի դաշտեր շատ ervanner, zen hayginer եւ hetsanavayin arahetner։ Սիդնեյի զբոսայգու ģerxonav tarazkner nar hestakan en եւ arachatselen sidneyi jri veroktagortsman hamakarkhi hetevankov։ Ģerxonav tarazknerə məshakvelen aghpanotsi tarazkum եւ ayjuma ainteg kan teghakan vayri bnutsun, hetsanavayin arahetner, jrvēžner, khare astichanner։ Namanatip zbosayginere ashkharov mek aveli tarazvats en darnum։ Գենսաբազմանությունը կարող է լինել նաև տանիքների եւ պատերի վրա։ Կանաչ է կոչվում այն տանիքը, որը մասնակիորեն կամ ամբողջովին պատված է բուսականությամբ։ Կանաչ տանիքներում կարող են աճել սուկուլենտ, խոտաբույսեր եւ նույնիսկ թփեր ու ծառեր։ Կանաչ պատը պատված է ուղղաձիգ աճող բույսերով։ Կանաչ կարող են լինել կառույցների, ինչպես արտաքին, այնպես էլ ներքին պատերը։ Կանաչ պատերը եւ տանիքները կարող են ընդլայնել եւ պահպանել խաղակային տեսակները, կենտանիներին տրամադրելով սնունդ եւ ապաստարան։ Խաղակային ցյուղատնտեսությունը համարվում է որպես քաղաքում կամ քաղաքի շրջակայքում ցանկացած ցյուղատնտեսական արտադրության ձև։ Այն ներառում է քաղաքում կամ քաղաքամերձ տարածքներում սննդի մշակում, վերամշակում և བաշխում։ Քաղաքային ցյուղատնտեսությամբ հնարավոր է զբաղվել բակերում, տանիկների վրա, համայնքային այգիներում, հանրային կամ մասնավոր հողակտորներում։ Քաղաքային գյուղատնտեսությունը նաև ներառում է անասնակեր հայթայթելու ցորձընթացը կամ հասարակական վայրերից մրգեր, ընկույզներ կամ ուտելի կանաչիներ քաղելը։ Սա կոչվում է նաև սննդի անտարներ կամ ուտելի լանդշաֆտներ։ Մեղվաբուցություն եւ անասնապահություն նույնպես կարող են իրականացվել քաղաքներում։ Այս գործողությունները եւս կարող են ստեղծել սնունդ եւ բնական միջավայր կենդանիների համար։ Նաև կարող են ողակյորեն մեծացնել տեսակների բազմազանությունը քաղաքային գոտիներում։ Բնական լանդշաֆտները, ինչպիսիք են գիրճերը, բլուրների լանդերը եւ ջրհավաք ավազանները, կարող են խաղակային տարածքերում բնական միջավայր դրամադրել վայրի կենթանիների համար, եթե դրանք մնան չմշակված կամ լինեն ածշաճ մշակված։ Այս լանդշաֆտները յուրօրինակ հնարավորություն են ստեղծում պահպանման եւ կանաչ զարգացման համար։ Rewilding-ը քաղաքային վերականգնման ձև է, երբ մարդիկ դադարում են միջամտել եւ տարածք են թողնում բնությանը։ Այն իրականացվում է առանց herbicide-ների, թունաքիմիկատների օգտագործման կամ վորոկման։ Rewilding-ի շատ փորձեր եւ նախաձեռնություններ են արվում։ Մի օրինակ է Նյու Յորքի High Line-ը, երբեմնի լքված երկաթգիծը, որը վերածվել էր Handrails Bosseygu։ Այնտեղ կա տարածքային բնիկ խտացածքույտ, որտեղ աճում են վայրի ցաղիկներ, ծառեր եւ թփեր։ Mekaj Lorinake je The Wild Mile. որի նպատակն է Չիկագոգետի հյուսիսային ճյուղի Մարտագետ ջրանցքը զևակերպել վայրի բնության ապաստարանի, ստեղծելով բնական միջավայր կենսաբազմազանության համար, վայրեր ժամանցի եւ կրթության համար։ 2015 թվականից սկսած Դուբլին քաղաքը հնարավորություն է ընձեռում վայրի ցաղիկերին եւ մոլախոտերին աճել زبոսայգիներում, բացօթյա տարածքներում, ճանապարհների եզրերին եւ նույնիսկ գերեզմանատներում, բնական միջավայր եւ սանուց ստեղծելով միջատների, մեղուների և փոշոտիչների համար։ Մեկ տեսակուն տեսակների բոլոր տիպերի լինելը միշտ չէ, որ ցանկալի է։ Ինվազիվ տեսակները սովորաբար տեղաբնիկ չեն, և դրանց բոբուլյացիաների վերահսկման համար բավարար արխանակով դիշատիչներ չկան։ Ինվազիվ տեսակները մրցում են տեղաբնիկ տեսակների հետ, կարող են վնասել բերքերը եւ յենթակառուցվածքները, եւ նույնիսկ կարող են վնասակար ազդեցություն ունենալ առողջության ու կենկիի voraki վրա ինվազիվ տեսակները սովորաբար համարվում են երկրորդ ամենամեծ սпарնալիքը գլոբալ կենսաբազմազանության համար կենսամիջավայրի կորստից հետո Խաղակային տարածքները մեծ վտանգի տակ են հայտնվում, երբ ինվազիվ տեսակները պատահաբար ներխուժում են նավահանգիստների, օտանավակայանների կամ տրանսպորտային կենտրոնների միջոցով։ Ինվազիվ տեսակների խնդրի համար հետաքրքիր լուծումներ կան, որոնցից մեկը ենթադրում է դրանք utel-ը։ Միացյալ նահանգներում կան ինվազիվների խոհարարական մրցույթ, եւ խնդրից դեպի ապսե ծրագրեր, որոնք ինվազիվների դեմ պայքարում են դրանք եփելով եւ ուտելով։ Դեպքերի 8-ն սիրություններից մեկը կգտննարկի ինվազիվ տեսակների դեմ պայքարելու մեկ ուրիշ, ոչ այնքան համեղ մեթոդ։ Հողի կենսաբազմազանությունը հույժ կարևոր է մարդկության եւ էկոհամակարգերի համար։ Առողջ հողը դրամադրում է սնունդը, որ մենք ուտում ենք, ջուրը, որ խմում ենք եւ նույնիսկ օդը, որ շնչում ենք։ Ծավոք քաղաքները կամ հողաշինությունը, ինչպես նաև ուրբանիզացումը, հողի կենսաբազմազանության կորստի հիմնական պատճառներից են, առաջացնելով հողօգտագործման փոփոխություն, ինվազիվ տեսակների ներմուծում և աղտոտում։ Ավելի քան աճ քաղաքների նախագծումը կարող է դրական ազդեցություն ունենալ հողի կենսաբազմազանության վրա և նվազագույնի հասցնել բացասական ազդեցությունները։ Թունաքիմիկատների օգտագործումը վնասակար ազդեցություն ունի կենսաբազմազանության վրա։ Օրգանիզմների վրա ուղղակիորեն օգտագործվելով դրանք կարող են ունենալ կարճաժամկետ թունավոր ազդեցություն, երբեմն նաև օկտակար ազդեցություն։ Պեստիցիդները կարող են նաև երկարաժամկետ ազդեցություն ունենալ էկոհամակարգերի վրա։ Չնայած թունաքիմիկատներն առավելապես օգտագործվում են ցյուղատնտեսական շրջաններում, քաղաքային բնակավայրերը նույնպես կարող են թունաքիմիկատների օգտագործման միջոցով ազդեցություն ունենալ կենսաբազմազանության վրա։ Թունաքիմիկատների օգտագործումը կարող է վնասել նաև մարդկանց ու տնային կենդանիներին։ Ավելի ու ավելի շատ քաղաքացիներ են ընդիմանում թունաքիմիկատների օգտագործմանը սզぼսայգիներում եւ փողոցներում, որտեղ նրանք ապրում են եւ որտեղ խաղում են իրենց երեխաները։ Եվրոպական միության քաղաքապետարանները ստեղծել են առանց թունաքիմիկատների քաղաքների ցանց։ Ցանցի անդամներն աշխատում են թունաքիմիկատների օգտագործումը նվազեցնելու ուղղությամբ, դրանք փոխարինելով կայուն և բնական այլընտրանքներով։ Ցանցը նաև հնարավորություն է տալիս փոխանակվել գիտելիքներով ու փորձով։ Հավելյալ տեղեկատվության համար անցեք սլայդում նշված հղումով։ Ճանապարներ, ջրանցկներ, շենկեր կամ նմանատիպ այլ շինություններ կառուցելիս մարդիկ մասնատում են վայրի կենդանիների եւ օրգանիզմների բնական միջավայրը։ Մասնատումը կարող է նվազեցնել բազմաթիվ կենդանիների եւ բույսերի տեսակների գոյատևման հնարավորությունները։ Ավելին, շատ կենդանիների դեպքում ճանապարհանցելիս վրայերթի ընתարգվելու վտանգ կա։ Մարդագերտ միջավայրը կարող է փոփոխության ընתարգել եւ վայրի կենդանիների համար ավելի հյուրընկալ դառնալ հակազդելով թե բնական միջավայրի մասնատմանը թե ճանապարհների վրա կենթանիների վրա երթներին փոփոխությունների օրինակները կարող են ներառել վայրի կենթանիների համար կամուրջներ, թունելներ, միջանցքներ, անցուղիներ, թրջունների բնադերման համար հարթակներ կառուցելը եւ այլն։ ապակում բախվելը լուրջ սparնալիքի թրջունների համար։ Հաշվարկված է, որ Տարեկան 400 միլիոնից 1 միլիարդ թրջնի մահ է գրանցվում՝ միայն Միացյալ Նահանգերում, եւ մոտավորապես 25 միլիոն թրջնի մահ Կանադայում։ Քանի որ թրջունները չեն կարողանում հասկանալ ապակու վրա ցերեկային լույսի արտացոլանքը, ապակին իրենց համար ողջ չի թվում։ Ապակիները եւ պատուհանները թրջունների համար հարမာրավետ եւ ապահով դարձնելու բազում միջոցներ կան։ Թրջունների համար ապահով ապակին այնպես է նախագծված, որ այն տեսանելի լինի վերջիններից համար։ Դա արվում է վերացնելով ապակու արտածող լանկը կամ դրա վրա նկատելի նշաններ փակցնելով։ Դրսի կողմից հակամիջատային ցանցերի տեղադրումը նույնպես կարող է նվազեցնել արտածող լանկը եւ կանխել բախումները։ Թրջունների համար հարմարավետ ապակու միջոցով 100 միլիոնավոր թրջունների է հնարավոր ապշտմանել։ Բախումների կանխման վերաբերյալ գաղափարների համար կարող է կայցելել Slideum նշված կայքը։ Քաղաքային կենսաբազмаզանությունը կառավարելու, ինչպես նաև դրա վիճակի բարելավումն ու պահպանումն ապահովելու նպատակով քաղաքը հատակագծողների եւ քաղաքականություն մշակողների համար հասանելի ղորտիկներ կան։ Որոշելու համար թե ո՞ր ղորտիկները կամ մոտեցումներն են ավելի համապատասխան քաղաքապետարանները պետք է ուղղորդվեն տեղական գործոններով, ինչպիսիք են օրենսդրությունը, բյուջեն եւ այլն։ Հաջախ հանրային մասնակցության գործիքներ են իրարվում քաղաքային կենսաբազմազանության կառավարման տարբեր փուլերում՝ պլանավորման, իրականացման, պահպանման եւ մշտադիտարկման։ Կենսաբազմազանության կառավարման գործիքներին ծանոթանալու համար կարող եք այցելել քաղաքային կենսաբազմազանության կենտրոնի կայքը, որը նշված է սլայդում։ Հաջորդ սլայդերում համառոտ կներկայացնենք այդ գործիքներից երկուսը տեղական կենսաբազմազանության ռազմավարությունը եւ գործողությունների պլանը եւ քաղաքի կենսաբազմազանության ինդեքսը որը հայտնի է նաեւ որպես սինգապուրյան ինդեքս Տեղական կենսաբազմազանության ռազմավարություն եւ գործողությունների պլան գործիքն ուղղորդող ռազմավարություն է, որն իրականացվում է որոշակի գործողությունների միջոցով։ Տեղի իշխանություններն այս գործիքը wrapperElում են կենսաբազմազանության ու էկոհամակարգային ծառայությունների օպտիմալ եւ իրատեսական կառավարմանը հասնելու համար։ Այս գործի քիրառումը սովորաբար ներառում է կենսաբազմազանության գնահատում, ներառյալ տեսակների եւ բնական միջավայրերի դրանց պահպանության կառխավիճակի, առաջնահերթությունների ու թիրախների եւ իվերճո բյուջեների ժամանակացույցերի, պարտականությունների գնահատում։ Տեղական կենսաբազմազանության ռազմավարություն եւ գործողությունների պլանի մշակման նախապատրաստական փուլը պետք է լինի խորհրդատվական գործընթաց։ Պետք է համավեն համապատասխան շահառուների դերերը՝ շահերը եւ բարտականությունները։ Այս գործիկը հանդրային մասնակցության մեծ հնարավորություն է ընձեռում գործընթացի յուրաքանչյուր փուլում։ Խաղակի կենսաբազմազանության ինդեքսը, որը հայտնի է նաեւ որպես Սինգապուրիան ինդեքս, ներառվում է նախորդ սլայդում կնարկված գործիկին։ Սա ինքնագնահատման գործիք է նախատեսված նրա համար, որ քաղաքները գնահատեն եւ մշտադիտարկեն իրենց կենսաբազմազանության պահպանման առաջընթացը։ Ինդեքսն ունի 23 ցուցանիշ, բաժանված 3 դասակարգերի։ Տեղաբնիկ կենսաբազմազանություն, կենսաբազմազանության կողմից տրամադրված էկոհամակարգային ծառայություններ եւ կենսաբազմազանության ռեկավարում ու կարավարում։ Singaporean Index-ի հաշվարկը քանակական է։ Յուրաքանչյուր ցուցանիշ գնահատվում է 0-ից 4 միավորների միջակայքում։ Հավանական ամենաբարձր ընդհանուր ցուցանիշը 92 միավորն է։, է Ինդեքսի հաշվարկի առաջին տարին ընդունվում է որպես բազային տարի։ Ինդեքսի ապագա կիրառությունները կարող են ցույց տալ կենսաբազմազանության պահպանության առաջընթացը։ Առաջադրանք Առաջին՝ մտտովի ուսումնասիրեք ձեր քաղաքը եւ մտածեք քաղաքի կենսաբազմազանության վայրերի մասին։ Կարող եք մտաբերել կանաչ տանիկներ, պատեր, բնական լանդշաֆտներ կամ զբոսայգիներ, որոնք նպաստում են կենսաբազմազանությանը։ Երկրորդ՝ մտածեք ձեր քաղաքում մի տարածքի մասին, որտեղ հնարավոր է rewilding նախագիծ իրականացնել։ Նկարագրեք տարածքը եւ թե ինչ օգուտներ է հնարավոր ցողել այդ տարածքում նման նախագիծ իրականացնելով։ 3. Որոնք են ձեր ཁາກაკում կանաչ ենթակառուցվածքներ ունենալու հնարավորությունները եւ մարտահրավերները։ 4. Ուսումնասիրեք այս հետաքրքիր ռեսուրսները։ 2-րդ բաժնում կցանոթանաք ཁາກակային համաtextում կենսաբազմազանության պահպանության մեջ մասնակցային մեթոդների գիրառման դեպքերին։ Քաղաքային կենսաբազմազանության վերականգնման եւ պահպանության հարցում քաղաքացիներին եւ տեղական կազմակերպություններին ներգրավելու համար քաղաքային պլանավորում իրականացնողները եւ կառավարողները Զարգացման նախագծերի հենց սկզբից կարող են վորտեգրել մասնակցային մոտեցումներ։ Քաղաքային կենսաբազմազանության պահպանման նախագծերին մասնակցության ձևերը կարելի է պայմանականորեն բաժանել 4 խմբերի։ Մասնակցության առաջին տեսակը Խոցելի տեսակների հավաքական մշտադիտարկումն է։ Մշտադիտարկման միջոցով հավաքագրված տվյալները կօգնեն պլանավորում իրականացնելիս։ Այս դեպքում հանրության ներգրավացության առավելությունն են ավելի շատ տվյալների եւ դժվարությամբ ձեր կերպ ըերվող տվյալների հասանելիությունը, հաշվետվողականության բարձրացումը եւ վաղ զգուշացման համակարգերի մշակման հնարավորությունները։ Երկրորդ տեսակը կենսաբազมาզանության խնդիրները լուծելու համար սահմանափակ ռեսուրսների ղեկավար համակարգ ժողովրդավարական որոշումների կայացումն է։ Օկուտներն են կարևոր որոշումների շուրջ համաձայնության գալը, դրանք իրականացնելու արդյունավետությունը եւ հասարակության շրջանում պատասխանատվության զգացումը զարգացնելը։ Երորդ տեսակը շահառուների ներգրավումն է։ Կենսաբազմազանության տրված մարտահարավերների համար լուծումներ գտնելու եւ գործողությունների ծրագիր մշակելու համար, ինչպես նաեւ դրանց իրականացման համար մասնակցություն եւ պատասխանատվություն ստանձնելու համար։ Այս դեպքում հասարակության ներգրավացության օկուտներն են՝ ավելի բազմազան ու ներառական որոշումներ կայացնելու հնարավորությունը եւ դրական կոգմնակի ազդեցությունները, սոցիալական նորարարության եւ ներքևից վերև նախաձեռնության տեսքով։ Չորրորդ տեսակը շահառուների ներգրավումն է քաղաքային կենսաբազมาզանության արժեքի սոցիալական կամ տնտեսական հավանական օգուտների տեղական մարտահրավերների կամ այս օգուտների նյութականացման սparsնալիկների մասին դիտելիկով quisվելու համար օգուտները ներառում են երկարատև ազդեցություն ունեցող փոփոխություններն աստիճանաբար կատարելու հնարավորությունները Նախորդ մոդելում ներկայացրել են գործիքներ եւ մեթոդներ, որոնք կիրառվում են բարձ համակարգերի պլանավորման եւ մշակման գործընթացում շահառուներին ներգրավելու համար։ Սա վերաբերում է այն համակարգերին, որտեղ կարեւոր է սոցիալական գործոնը։ Նշված մեթոդների եւ գործիքների մի մասը, ինչպիսիք են աշխարհատեղեկատվական մասնակցային համակարգը, crowd mapping-ը, բաց հարցումները, Տվյալների փոխանակման ու վերլուծության նպատակով համագործակցությունը ավելի հետազոտական ուղղվածություն ունեն։ Դրանք օգնում են բացահայտել, հասկանալ եւ մշտադիտարկել համակարգային մարտահրավերները։ Մեթոդների եւ գործիքների միասնել, ինչպիսիք են համաստեցման աշխատաժողովները, հակաթոնները, կրթական series խաղերը, առավելապես ուղղված են լուծումներ մշակելուն։ Այս գործիքները կարող են |"); Խաղակները, պլանավորում եւ դիտողական նախագծում պահանջող բարդ համակարգեր են։ Մասնակցային մեթոդները հատկապես կարեւոր են քաղաքաշինության եւ քաղաքային նախագծման համար։ Դրանք կարելի է կիրառել կենսաբազմազանության մարտահրավերները լուծելուն ուղված նախագծերում հասարակցանը ներգրավելու համար։ Այժմ կaraդառնանք մի քանի դեպքերի ուսումնասիրությունը, որոնց լուսաբանում են թե ինչպես են գործիքները կիրառվել այս համատեքստում։ Առաջադրանք. Առաջին. Մտաբերեք մոդուլի սկզբում ներկայացված խաղակային կենսաբազմանության մարտահրավերները։ Երկրորդ. Որ մարտահրավերներն ավելի հեշտությամբ կլուծվեն, եթե հանրությունը ներգրավված լինի։ Անտրեք ամենահամապատասխան 3 մարտահրավերները։ Երրորդ. Այս մարտահրավերները լուծելու համար ինչ կարող է անել հանրությունը։ Կազմեք գործողությունների ցանկ։ Երորդ բաժնում կբացահայտենք, թե ինչպես են քաղաքային միջավայրում կենսաբազմազանության պահպանության հարցում գործնականում կիրառվում տարբեր մասնակցային մոտեցումները եւ մեթոդները, եւ թե ինչպես է հնարավոր այս տեսի մեթոդների միջոցով հասնել արդյունքների։ Հետաքրքիր է <h> ԱՄՆ Ուիսկոնսին նահանգի Միլվոկի քաղաքի օրինակը։ Այն ներկայացնում է հասարակության ներգրավումը Մենոմոնի Հոֆտի վերականգնման մանրամասն պլան ստեղծելու գործընթացում։ Menomoni Hovitə zəkfumə Gəti yerqaynkov. Təsnamyakner şarunak ayn antesaneli və anhasaneliə yəğəl martqans hamar. Gəti qam vayri kenthanineri tesankyunits ayn nayev 160 tary şarunak çi arjanatsel patşaç verabermunkhi. Nahqkan Gəti storin hosankhi arkhelapakela mi kogmit patov isk mius kogmit yerqathugov khagakayn Menomoni Gətin sahmanaktsokh 25 akr zəkfov xogataratskə handisanumer Gəti verçin bnakan taratskə. Haskanalov landshafti inch մեծ քաղաքային այնպես էլ, էլ էկոլոգիական որակները ամրապնդելու անհրաժեշտությունը միլոկի քաղաքի վերակառուցման մարմինը որոշեց վերականգնման ծրագիր մշակել Երկու 2011 թվականին ձևավորվեց նախագծի թի թիմը, կազմված հասարակական եւ մասնավոր մեխանիկազմակերպությունների ներկայացուցիչներից։ Թիմը ներառում էր լանդշաֆտային ճարտարապետության եւ ինժեներական խորհրդատվական կազմակերպությունների, դիպրոցների եւ հետազոտական ինստիտուտների, քաղաքապետարանների ու տարածաշրջանային կառավարման մարմինների ներկայացուցիչներ։ Թիմը որոշել էր կենտրոնանալ Խաղակի կենտրոնից 3 կիլոմետր հեռավորության վրա գտնվող 25 հեկտար տարածքի միջոցով հովտում վայրի բնության համար տարածք ստեղծելու հնարավորությունների վրա։ Ներառած նպատակներ՝ պլանավորել, թե ինչպես անդառնալի օրեն փոփոխված տարածքը եւ հիդրոլոգիական պայմանները վերափոխել կենսաբազմազանության լանդշաֆտների, ներառելով անտառներ, արոտավայրեր, ժամանակավոր ģերխոնավ տարածքներ, որոնք օտար չեն քաղաքի համար եւ համապատասխանում են, են էկոլոգիական նոր պայմաններին։ Այս նպատակով նրանք որոշեցին օգտագործել մասնակցային որոշ մեթոդներ եւ համայնքի համակարքված ու իմաստալից ներգրավացության միջոցով ստեղծել էկոլոգիական վերականգնման պլան։ Մինչ համայնքի ներգրավացության անդրադառնալը թիմը պլանի համاستեցման համար սահմանեց 4 հիմնասյուններ կամ ուղենշային սկզբունքներ։ Առաջինը՝ Երկարաժամկետ բիոտիկ նպատակներին ուղղված հաջորդական քայլերը խթանումներ՝ ներառելով էկոհամակարգերի ամբողջականության, առողջության վերականգնման հիմնարար էկոլոգիական նպատակները եւ երկարաժամկետ կայունության ուժը։ Երկրորդ՝ նպատակներ ապահովել խորը ներառական բնապահպանական կրթություն, որը կներգրավի բոլոր զգայարանները։ 3. Նպատակներ. Արավելագույնի հասցնել կենսաբազմազանությունը եւ բնական միջավայրի եւ տեսակների մակարդակում։ 4. Նպատակներ. անհատներին հնարավորություն ընձեռել բացահայտումներ կատարել այն լանդշաֆտում, որն ավելի խորը ըմբռնման եւ իրազեկության գաղափարներ տալիս։ Նախագծի թիմը նախ հիմնեց Խաղակային Էկոլոգիայի կենտրոնը որը շրջակա միջավայրի կրթության եւ քաղաքացիական գիտության կենտրոն է։ Նրանց նպատակներ կենտրոնի միջոցով միավորել հարակից թաղամասերի բնակիչներին, վերապատրաստել նրանց եւ միասին աշխատել ծរագรี ստեղծման վրա։ Թիմն այնուհետեւ իրականացրեց հարակից թաղամասերի վերլուծություն։ Վերլուծության արդյունքում բացվեց, որ կենտրոնից 3 կիլոմետր շառավղով բազմաթիվ դեպրոցներ կան։ Սա նշանակում էր, որ դեպրոցից հետո աշակերտները կարող էին այցելել կենտրոն եւ աշխատել հետազոտողների հետ։ Հաջորդ փուլերի ընթացքում Խաղաղային էկոլոգիայի կենտրոնում հետազոտողների թիմը սեմինարներ կազմակերպեց դպրոցականների համար, որոշ ծնողների համար, ովքեր ցանկություն էին հայտնել կամավոր մասնակցել ծրագրին իրենց երեխաների հետ, եւ համայնքից այլ մարդկանց համար, ովքեր ներգրավված էին որպես կես դրույքով աշխատող գիտնականներ։ Վերապատրաստումից հետո զոտողների թիմը եւ այսպես կոչված քաղաքացի գիտնականները սկսեցին հետազոտությունը։ Նրանք միահամուր ջանքերով իրականացրեցին բնության պատմության վերլուծություն, արեգակի ճառագայթների անքման առանձնահատկությունների վերլուծություն, ըստ տեղագրական ասպեկտների եւ ապամերց անտառների բիոտիկ պայմանների վերլուծություն։ Վերապատրաստված Խաղաղացի գիտնականներ նոկնեցին հավաքագրել տարածքների պատկերագրական տվյալները։ Տարածքների պատկերագրական եւ քանակական տվյալների վերլուծության միջոցով Կապալառուները տեղեկացվեցին բարձրության եւ թեկության փոփոխականության թիրախների մասին։ Այս տեղեկատվությունը հույժ կարևոր էր լավ պլանավորման համար։ Բացի այդ, հետազոտողները ստեղծեցին շոշափելի մոդելներ, որոնք թույլ են տալիս փորձարարական իմիտացիա կատարել եւ փոխազդել տեղագրության հետ, շահառուներին նախագծման գործընթացի մասին տեղեկացնելու եւ նրանց ընկալումները հավաքագրելու համար։ Նմանատիպ համագործակցային նախաձիպերի կառուցումը եւ փորձարկումը ոգնեց կարևոր թեգեկատվություն ստանալ նախագծի կառավարման, աշխատուժի բաշխման եւ վերականգնման ծրագրի հետագա հաղորդակցման ասպեկտների մասին։ Որպես երկարաժամկետ նպատակ վերականգնման համաստեղծ ծրագրում նշվում է ապահмерց տարածքների, կողնու, սավաննաների եւ անտառների ստեղծման քայլերը։ Ծրագրում նկարագրվում են այն նորարարական մեթոդները, որոնց միջոցով հնարավոր է ստանալ հողի ոչ կոմպակտացված կառուցվածք եւ հողատեսակների փոփոխականություն։ Ծրագրում մանրամասնորեն նկարագրված են համայնքերի 9 տիպերը, 479 տեղաբնիկ տեսակներով, որոնք էկոլոգիական առումով կենսական են, հասանելի եւ կարավարելի ընտերված տարածքները եւ դրանց բուսական ворակը օգնեցին երկարաժամկետ ուղեցույցներ ստանալ։ Տեղաբնիկ նոր բույսերի կազմն օգտագործվում էր վարարող գետից եւ անձրևաջրերից ազդված տարածքերում այդ պայմաններին արտունավեց հակազդելու համար։ Հաշվի էին առնվել տարբեր սեզոններին վայրի կենդանիների սնունդը եւ մնական միջավայրը, հատկապես ճվող թռչունների կարիքները, այդ տարածքերում գտնվող վտանգված սողունների եւ երկենցաղների կարիքները որոնք ապահмерծ միջածքի հիմնական բնակիչներն էին։ Մարտկաց և լանդշաֆտի փոխազդեցությունը հարստացնելու համար դիտարկել էին տարբեր փոփոխական եւ ճանաչելի տեսակներ։ Ձրագիրը ներառում էր պայմանագրային եւ համայնքային աշխատանքների միաձուլում, ճկունություն, աշխատանքի փուլերի բաժանում։ Սահմանվել էին տարածքի կառավարողի պարտականությունները քնարկվել էր ռեսուրսների կառավարման պլանի կառուցվածքը Խաղաղային էկոլոգիայի կենտրոնի վերականգնման շրջանակի մշակման հնարավորությունների հետ մեկտեղ ծրագիրը ներառում էր Խաղաղի գետի ափին գտնվող վայրի եւ առողջ տարածքը, որը հասանելի է քայլելով կամ հետանիվով, բավականին մեծ է, որ մարդ իրեն բնությունով շրջապատված զգա եւ ճունի նախագծված կառուցվածք, որը ուշադրություն կշեղեր բնության ստեղծագործությունից այս պիսով ծրագիրն հանդրադարձավ մի քանի պրակտիկ կարիքների այդ նոր տարածքը ^{*} բերել հանրային ծառայության հետ մշակել իրական մասնակցային վերականգնման նախագիծ վերականգնել տարածքը եւ ապահովել տարածքի կառավարումը ժամանակի ընթացքում սահմանապակ կամ անկանխատեսելի բյուջեով Կոլումբիայի Մեդեին քաղաքի դեպքը նույնպես հաջողված փորձի օրինակ է։ Ա Այն քաղաքային էկոհամակարգային ծառայությունների լայնամասշտաբ նախագծի իրականացման համար բաց քվյարկության եւ համաստեղծման մասնակցային մոտեցումների worth-egerman օրինակ է։ Ուর্বանիզացման արագ տեմպերի եւ 50 տարի տևող քաղաքային ինտենսիվ զարգացման արդյունքում Մեդեին քաղաքն ունեցավ բնակչության խտության եւ քաղաքային շարժունակության աճ։ Սահանգեցրած քաղաքում մեծ քանակությամբ ջերմոցային գազերի արտանետմանը սկսեցին ուսումնասիրել քաղաքային ջերմային գործու էֆեկտը։ Քաղաքի միջին ջերմաստիճանը սկսեց բարձրանալ։ Սա սպառնալիք էր քաղաքի կենսաբազมาզանության համար։ Խնդիրը լուծելու եւ էկոհամակարքային ծառայությունների տրամադրման խափանումները կանխելու համար քաղաքապետարան նայտ էֆեկտի վերացման ու իրավիճակի սրման կանխման ուղված ծրագրերի մրցույթ հայտարարեց։ Ծրագիրն ընդրելու եւ ֆինանսավորելու համար Խաղաղապետարանը որոշեց օգտագործել Խաղաղի մասնակցային բյուջեն, որ 콜ումբիական օրենսդրությունը նախատեսել էր բաց քվյարկությամբ ընթervած Խաղաղացիական ծրագրերի համար։ Խաղաղացիների կողմից մեծ համակրանք վայելող ծրագիրը կոչվում էր «Փողկապակծված կանաչ միջանցքներ»։ Առաջարկվում էր վերապատրաստել անապահով Խաղաղացիներին, որเปզի նրանք դառնան Խաղաղային Այգեպաններ եւ Խաղաղում ստեղծեն մեծամասշտաբ կանաչ տարածքներ։ Արդյունքում 75 անապահով քաղաքացիներ վերապատրաստվեցին Մեդեինի բուսաբանական այգու կողմից, որբես առաջին կանաչ միջանցք ընդրվել էր Oriental Pogotan, քաղաքի ամենաախտոտված փողոցներից մեկը, որտեղով օրական 1 միլիոնից ավել մարդեր անցնում։ Ընտրության հիմնավորումն այն է, որ որքան ախտոտված է տարածքը, այնքան մեծ է հատուցումը շրջակա միջավայրին։ Այսինքն, նման փողոտաների ընդգրկումը կանաչ փողկապակծված կենսաբազմազան ցանցի մեջ մեծ օգուտ կբերի քաղաքի ընդհանուր կյանքին։ 2016-ից 2019 թվականներին Մեդեինի քաղաքացի Այգեպանները համատեղ ջանքերով ստեղծեցին 30 կանաչ միջանցքներ ամբողջ քաղաքով ծկվող կանաչ տարածքների փողկապակծված ցանց։ Այգեպանները 65 հեկտար տարածքով 30 կանաչ միջանցքերում տնկել էին 8800 ծառ եւ արմավենի։ Խաղակի Ամենաբանուկ փողոցներից մեկում տնկել էին 596 արմավենի եւ ծառ, ինչպես նաեւ ավելի քան 90 հազար ավելի փոքր բույսերի տեսակներ։ Այս կանաչ միջանցքները Մեծեին քաղաքին բազմաթիվ էկոհամակարգային ծառայություններ է ընդรามադրում։ Կենսակլիմայական ուսումնասիրությունը ցույց տվեց, որ ընդհանրմը 1 միջանցքում նոր բուսականության աճը, բույսերի կյանքի նախնական փուլում տարեկան կլանում է 160.787 կիլոգրամ ածխատու գազ։ Саհանարավորություն տվեց բույսի աճեցման միջոցով կլանել ածխաթթու գազը, օкնեց կլանել նաև աղտոտիչները եւ բարելավել օդի որակը։ Ծրագրի 1-ից 3 տարի անց Մեդեինի քաղաքային জারմային կղզու էֆեկտը նվազել էր 2 աստիճան ցելսիուսով։ Կանաչ միջանցքների նախագիծը ցույց տվեց, թե ինչպես կարող են ինտեգրված բնության վրա հիմնված քաղաքականությունները, ինչպիսիք են լայնամասշտաբ քաղաքային ծառատունկերը, մեծ ազդեցություն ունենալ տեղի և գլոբալ ճարճական միջավայրի վրա, եւ նկատելիորեն բարելավել քաղաքացիների կյանքն ու բարօրությունը։ Այս նախաձեռնությունն ավելացրեց եւ իրար կապեց արկա կանաչ տարածքները, օգնեց ստեղծել միջավայրեր վայրի կենդանիների համար, որոնն էլ իր հերթին նկատելիորեն բարելավեց քաղաքային կենսաբազմազանությունը։ 2016-ից 2019 թվականներին մասնակցային բյուջեից մոտավորապես 16.3 միլիոն դոլար հատկացվեց ծրագրին։ Առաջադրանք Առաջին՝ մտածեք ձեր քաղաքում մի տարածքի կամ դրա անմիջական հարևանությամբ գտնվող տարածքի մասին, որը կարծում եք թերի է օգտագործվում կամ իր մտածած էկոհամակարգային ծառայությունների առումով թերագնահատված է։ Երկրորդ՝ ուսումնասիրեք տարածքին հարակից վայրերը, օրինակ թե ինչպիսի կազմակերպություններ կան շրջակայքում, ովքեր են բնակիչները, ել ինչեր են տեղակայված տարածքում։ Նշեք բոլոր շահագրգիռ կողմերին։ 3. Նշեք այն օկուտները, որ շահառուները կարող են ցավել տարածքի վերականգնման դեպքում։ Նաև նշեք այն գործողությունները, որ շահառուներից յուրաքանչյուրը կարող է անել վերականգնման գործընթացում օգնելու համար։ 4. Մտաբերելով բոլոր քննարկված մասնակցային մեթոդները, մտածեք, թե ինչպես ներառել շահագրգիր կողմերին վերականգնման գործընթացում։ Մասնակցային մոտեցումների կիրառմանն է անդրադառնում նաև Էդինբուրգի Living Lab-ի կողմից իրականացված նախագիծը։ Խելացի սենսորները կարող են հասկանալ, թե ինչ է տեղի ունենում շրջակայքում, իսկ մի քանի սենսորների խումբ կարող է տարածականորեն հասկանալ, թե որտեղից է հնչում ձայնը։ Որոշ տարածկերում ձայնային տվյալները թույլ են տալիս ճանաչել այտեղ գոյություն ունեցող թրջունների տեսակները՝ չղճիկներին, երթևեկության ծավալը, ավտովթարները եւ այլն։ Էդինբուրգի համալսարանի Living Lab-ը իր իրերի համացանց նախաձեռնությամբ ուսումնասիրում է ինտենսիվ միացված սարքերը եւ սենսորները օգտագործելու նորարարական մոտեցումները, որոնք հնարավորություն կտան բարելավել էկոհամակարգային ծառայությունների հասանելիությունը ամբողջ Էդինբուրգում։ Ծրագրի շրջանակներում 2017 թվականի նոեմբերի 1-ից մինչև 2018 թվականի ապրիլի 16-ը Living Lab-ը նախաձեռnext Edinburgh City Sounds կամ Edinburgh քաղաքի ձայներ նախագիծը Նախագծի նպատակներ ուսումնասիրել քաղաքում արկա հնչունների բազմազանությունը օգտվելով թվային տեխնոլոգիաների եւ ցանցային ինտեգրացվածկների վերջին նորամուծություններից նախագիծն ուսումնասիրում է այն թե ինչպես կարող են քաղաքի կենտրոնական կանաչ տարածքներում գրանցված ծայները համայնքային խմբերին եւ քաղաքացիներին հաղորդել կենսաբազմազանության, առողջության եւ բարեկեցության մասին նախագիծը նպատակ ուներ նաև ապահովել եզակի ռեսուրս արվեստագետների եւ տվյալների մասնագետների համար որเปզի վերջիններս հանդես գան նորարարական սոցիալական արվտրային կամ հետազոտական նախաձեռնություններով Թեման կենտրոնացել էր նախագծի Մեկնարկային փուլում համապատասխան Շահագրգիր կողմերի ներգրավման վրա։ Առաջին հանդիպմանը ներկա էին Էդինբուրգի համալսարանի խորհրդի եւ տեղական այլ փորձագիտական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Հանդիպման ընթացքում խոսվեց քաղաքի հանրային Մեդոս Այգո կենսաբազմազանության, առողջության եւ բարեկեցության թվային արվեստի ու տվյալագիտության եւ այդ ամենի իրականացման համար ճանապարհային քարտեզ մշակելու մասին։ Նախ կարավարող թիմը մշակեց Մեդեաուսնում ծայնահավաք սարկերի տեղադրման ծրագիրը։ Տեղի ունեցան քննարկումներ մարգագետինների առանձնահատկությունների, սարկավորումների, տեղադրման իրագործելուց յան մասին եւ կազմվեց նախնական պլան։ Այնուհետև թիմը քննարկեց ծրագրի բնապահպանական եւ սոցիալական երկարաժամկետ նպատակներն ու հետևանքները։ Խոսեցին նաեւ հասարակությանը ներգրավելու հնարավոր ձևերի մասին որպէս հնարավոր տարբերակներ նշուեցին հետեւյալները։ Իրազեկել մարդկանց ցայնային տվյալների օկտագորձման հնարավոր ձևերի մասին, այդ տվյալները հասանելի դարձնել հասարակության համար եւ բաց նորարարական նախագծերի միջոցով մարդկանց խրախուսել օկտագորձել դրանք։ Հասարակության ներգրավելու համար որոշվեց անցկացնել տվյալների գրագիտությանը նվիրված երկու համաստեցմասեմինար։ Առաջին սեմինարի նպատակներ՝ ձեր կերել տվյալների օգտագործման եւ կենսաբազմազանության մոնիտորինգի ու այլ թեմաների վերաբերյալ վերապատրաստումներ անցկացնել տվյալների մասնակիցների, ծայնային արվեստագետների եւ կենսաբազմազանության պահպանման մեջ մասնակցած։ Տեղական գազագերբությունների շրջանում ինչպես նաեւ ոգեշնչել նրանց։ Երկրորդ սեմինարի նպատակն էր հասարակության ավելի լայն շերտերին իրազեկել ծրագրի մասին եւ ուսուցանել տվյալների գրագիտական հմտությունները։ Կառավարող թիմը նաեւ գաղափարներ մշակեց հետեւյալ հարցերի համար. մասնավորապես, ի՞նչ խնդիրների պետք է անդրադառնան սեմինարները։ Արդյոք հասարակ ինչպե՞ս կարող են դրանք իրարվել կենսաբազմանցության մոնիտորինգի մեջ։ Ինչպե՞ս կարող են դրանք անդրադառնալ Էդինբուրգ Living Landscape-ի կողմից քաղաքում ստեղծված կանաչ գոտիներին։ Ինչպե՞ս կարող են Էդինբուրգ Living Landscape-ը և այլ շահագրգիռ կողմեր օգտագործել զայնային տվյալները իրենց աշխատանքի ազդեցությունը գնահատելու և ապածույցներ ստեղծելու համար։ Կարող է մոնիտորինգը օգնել բացահայտել քաղաքի միջով անցնող կանաչ tunelները։ Սեմինարներից բացի, որոշված կազմակերպել iezrapakiç Sonic Art ցուցադրությունը, որը բաց կլիներ հանրության համար։ Սա հասարակությանը հնարավորություն կտար տեսնել ձեր կերված տվյալները եւ ստեղծված նորարարությունները։ Հանդիպումից հետո Զայնահավակ սարկերի տեղադրման եւ անհրաժեշտ ինտակառոցվածքների ստեղծման ծրագիրը ճշգրտելու եւ հաստատելու նպատակով հետազոտողների թիմը կատարեց տեղանքի հետազոտություն։ Արցյունքում Medauson-ում տեղադրված Edinburgh-ի Living Lab-ի կողմից ստեղծված զայնային մոնիտորինգի 6 սարք։ Դրանցից յուրաքանչյուրը հաջորդական կերպով զայնագրում է 10 վայրկյան տևողությամբ նմուշներ, կենտրոնանալով տեղի կենսաբազմանության վրա։ Սարքերը ցուցում են շուրջյօրյա ռեժիմով եւ գրանցում թրճունների, չխճիկների զայները, որոնք մարդու ականջին հասանելի չեն։ Անձրևի, երթևեկության զայները եւ այլն։ Սարքերը գրանցում էին 50-ից 100 մետր հեռավորության վրա գտնվող թրչունների ձայնները եւ 30 մետր հեռավորության վրա գտնվող չղճիկների ձայները։ Մասնագետները նաեւ Wi-Fi-ի սարք տեղադրեցին համալսարանի գլխավոր գրադարանի 6-րդ հարկում, որը գտնվում է Մեդոուսի դիմաց։ Տվյալները Wi-Fi-ի միջոցով անմիջապես փոխանցվում էին սերվերին։ Բացի այդ, հավաքված ցայնային տվյալները հասանելի դարձան կենսաբազմանցություն պահպանությամբ զբաղվող փոքր կազմակերպությունների համար, որոնք քիչ ռեսուրսներ ունեն կամ ընդհանրապես չունեն։ Սեմինարները տեղի ունեցան Էդինբուրգի համալսարանի տեղեկատվական ֆորումում։ Ցայնային հավաքագրման ասարկերի հետ կապված իրենց նախագծերով և ֆորցով quisվեցին 3 հրավիրված հյուրեր. Kate Jones-ը Լոնդոնի համալսարանական քոլեջից, Simon Chepley-ը Եվ Ջոնաթան Սիլվերթաունը։ Քեյթ Ջոնսը ներկայացրեց Nature Smart Cities նախագիծը։ Այն հրաշալի օրինակ էր, թե ինչպես կարելի է design-երի միջոցով ուսումնասիրել քաղաքային բնությունը։ Այնուհետև Սայմոն Չեփլը կիսվեց City Sounds քաղաքային ծաներ նախագծի Tesla-կանով եւ հորդորեց մասնակիցներին մտածել այն ամենի մասին, ինչը կարելի է սովորել ձայնային տվյալների միջոցով։ Jonathan Silverstone-ը մասնակիցների ուշադրությունը հրավիրեց քաղաքներում թափարող տարատեսակ կենդանիների եւ դրանց ուսումնասիրության հնարավորությունների վրա, որը կարող է իրականացվել իրերի համացանց եւ կենսաբազմազանության մոնիտորինգի տեխնոլոգիապես զարգացած այլ ձեվերով։ Նա մասնակիցներին ցույց տվեց ազգային կենսաբազմազանության ցանցի Շոտլանդիայի ատլասը, որտեղ գրանցված էին որոշակի տարածքում հանդիպած բոլոր կենդանիները։ Սեմինարներից հետո տարբեր կազմակերպություններ, ուսանողներ եւ այլ հմուտ անհատներ ստեղծեցին ավելի քան 20 հավելվածներ, վիզուալիզացիաներ եւ հետազոտական նախագծեր, օգտագործելով ցանահավաք սարքերի միջոցով ձերբերված տվյալները։ Այս բաց նախագծերի ցանկը հավաքագրվել եւ հասանելի է արդարգրիկ այքում, որเปզի բոլոր շահագրգեր կողմերը կարողանան օգտագործել կամ ողքեշն ճվել։ Վերջում ձայնային տվյալների կարևորության մասին հասարակության ավելի լայն շերտերին իրազեկելու համար թիմը ստեղծեց ձայնային արվեստի ինստալյացիա, որը կոչվում էր Sonic Ebana։ Այն ձայնային կոմպոզիցիա էր, որը վերջնական տեսքեր ստացել այցելու ունկնդիրների շնորհիվ, ում առաջարկել էին շարժական բարձրախոսները տարածության մեջ տեղափոխել։ Սուրբ Սիցիլիայի համերգասրահում անիվներով արկղերի մեջ տեղադրեցին համակարգիչ, զայնի ուժեղացուցիչ, բարձրախոսներ, մարտկոց և կողմնացույցի սենսոր։ Այս արկղերից հնչում էին մեդոուսում եւ դրա հարևանությամբ զայնագրված զայները։ Երբ այցելուները տեղաշարժում էին արկղերը տարածության մեջ, զայնը փոխվում էր։ Երբ նրանք գտնում էին իրենց դուրս եկած դիրքը, կարող էին նստել, ապրել, հանգստանալ եւ սпасել ոչ միայն ուրիշները, կմիջավտեն։ Այցելուները կարող էին ուսումնասիրել նաև այն բաց նախագծերը, որոնք կստեղծվել էին զայնագրված տվյալներն օգտագործելով։ Ծրագրի ավարտից հետո արտյունքների քննարկման եւ դրան հասարակությանը հասանելի դարձնելու համար տեղի ունեցավ yezrapaki ճանդիպում։ Ծրագիրն օկնեց վերանայել համայնք եւ քաղաքացի հասկացությունները, ինչպես նաեւ քննարկել այն գաղափարները, որոնք հնարավորություն կտան լուսել տեխնոլոգիական եւ քաղաքային խնդիրները։ Նրանց նպատակներ կապ հաստատել կենսաբազմանցանություն, տեխնոլոգիայի եւ ցայնային արվեստի ցիրահարների հետ։ Նաեւ ցանկանում էին ներգրավել այն մարդկանց, ովքեր ինչ որ չափով առնչվում են մեդոսի հետ եւ շատ քիչ փորձ ունեն, կամ էլ ընդհանրապես փորձ չունեն կենսաբազմանցանություն մոնիտորինգի, ցայնագրման սարքերի կամ ցայնային տվյալների վերլուծության եւ ներկայացման ոլորտում։ Բոլորը համայնքի անդամներ եւ Էդինբուրգի քաղաքացիներ էին։ Վերջիններս կատարյալ թիրախ էին, թեև նրանց բացահայտելը նրանց հետ կապ հաստատելն ու ներգրավելը ամենադժվարն էր։ Կառավարող թիմի վերջին հանդիպման ընթացքում արված կարևոր դիտարկումները հետևյալն էին։ Առաջին՝ անհրաժեշտ է կապ հաստատել համայնքի այն խմբերի հետ, որոնք արդեն իսկ հանդիպում են Միմիաց հետ։ Պետք է նրանց տեղեկացնել ծրագրի մասին եւ հարաբերություններ կառուցել, որเปզի վերջիններս մասնակցեն ցեմինարներին։ Երկրորդ՝ ծրագրի նկատմամբ հետաքրքրությունը մեծ կլինի այն ժամանակ, երբ սարկերից տածված տվյալների ցավալը մեծանա եւ այն հեշտությամբ հնարավոր լինի տարածել։ Մեք այլ կարևոր դիտարկումեր ունենք, որ հասարակության լայն շերտերի ընկալումը քաղաքի խելացի զարգացումների մասին չպետք է անտեսվի։ Նախագծերը պետք է ապացուցեն իրենց վստահելիությունը, քանի որ մեր օրերում հասարակությունը առհասարակ կասկածանքով է վերաբերվում տվյալների հավաքագրմանը եւ օգտագործմանը, հատկապես երբ դա արվում է անծանոթ եւ ոչ թափանցիկ համակարգերի միջոցով։ Նախագիծը ցույց տվեց, որ քաղաքացիների ներգրավվածությունը եւ համագործակցությունը կարող են կարևոր դեր խաղալ վստահության զարգացման գործում։ Վերջին դեպքը, որը կուսումնասիրենք, Պորտուգալիայի Գիմարայս քաղաքի կենսաբազմազանության ուսումնասիրության գործընթացում մասնակցային մոտեցումների ղիրարման մասին է։ Գիմարայս քաղաքը գտնվում է Պորտուգալիայի Հյուսիսում։ Այն հայտնի է լավ պահպանված միջնադարյան շենքերով եւ գեղեցիկ մնությամբ։ Խաղակը խնդիր ուներ ինվազիվ տեսակների հետ, որոնք սպառնում էին կենսաբազմազանությանը եւ խաղակի էկոհամակարգային ծառայությունների պատշաճ ապահովմանը։ Բացի այդ, խաղակը ճուներ տվյալների կանոնակարգված բազա, որเปզի հետեւեր կենսաբազմազանության օբյեկտներին։ Խնդիրը լուծելու համար 2015 թվականին Գիմարայսի խաղակապետարանն իրականացրեց P2 Green նախագիծը։ Նախագծի նպատակն էր Խաղաղի կանաչ տարածքներում ինվազիվ տեսակները վերահսկելը եւ անտարվերականգնումը։ Նախագծի շրջանակներում Խաղաղի նախագծողները որոշեցին իրարել մասնակցային մոտեցում։ Նպատակը Խաղաղացիներին եւ տեղական շահագրգիռ կողմերին իրազակելն ու մոտիվացնելն էր, նրանց գործընթացի մեջ ներգրավելու։ Խաղակապետարանը կարծում էր, որ նման ներքևից վերև մոտեցումը կունենա ավելի կայուն եւ երկարաժամկետ ազդեցություն։ Նախագիծը բաղկացած է երկու հիմնական փուլից՝ յուրաքանչյուր փուլ ներառում է տարբեր, բայց ինտեգրված ծրագրեր եւ գործողություններ։ Առաջին՝ նախագծի սկզբնական փուլը՝ աղտորոշման փուլն էր։ Այս փուլում ստեղծվեց biodiversity go-b join հավելվածը ծա բաց կոդով աշխատող հավելված էր, որի նպատակը համայնքերի ներգրավման միջոցով քաղաքի կենսաբազմազանության տվյալների բազա ստեղծելու կարողությունների բարձրացումն էր։ Այնուհետև ստեղծվեց օտար ինվազիվ տեսակների վերահսկման ծրագիրը, որը շրջանակերում իրականացվեց ինվազիվ տեսակների նույնականացում, բնութագրում եւ մոնիթորինգ։ Այս պիսով քարտեզագրվեցին օտար ինվազիվ տեսակները եւ հստակեցվեցին դրանց ոչնչացման համար անհրաժեշտ քայլերը։ Աrցյունքները ներառվել էին կենսաբազмаզանության տվյալների բազայում։ Այնուհետև մշակվեց բնահպանական կրթության ծրագիրը, որի ընթացքում համայնքի երեխաներին խրախոսում էին տնկել ծառեր եւ խնամել դրանք աճի բոլոր փուլերում։ Մասնավոր ընկերությունները հետաքրքրություն հայտնեցին ծրագրի նկատմամբ, գնելով ծառեր տնկելու համար։ Երկրորդ։ Ծրագրի երկրորդ փուլը կենսաբազмаզանության կարևորումն ու խթանումն էր։ Աйсփուլում կենսաբազմազանության եւ կանաչ գոտիների պահպանման տեղացիների եւ զբոսաշրջիկների համար այդ տարածքներն ավելի գրավիչ դարձնելու եւ հետեւաբար բնության ժառանգությունը խտանելու նպատակով ստեղծվեցին կենսաբազմազանության երթուղիներ, ինչպիսիք են Մոնտե Լատիտո Այգու եւ Պենա Լերան երթուղիները այս երթուղիների ստեղծումը հնարավորություն տվեց համայնքին եւ հատկապես երիտասարդներին ու տարեցներին ավելին իմանալ կենսաբազմազանության մասին եւ կիսվել տեսակների մասին իրենց գիտելիքներով ainu հետեւ տեսակները վերահսկելու եւ միաժամանակ համայնքի անդամներին տեսակների կենսաբազմազանության պաշտպանության կարեւորության մասին կրթելու եւ իրազեկելու համար ստեղծվեց գիմարայսի ծրchnաբանական դիտարկման կենտրոնը Զարգրի իրականացման երկրորդ փուլում նաև անցկացվեց սոցիալական արշավ եւ մի շարք ինտակառուցվածքային ներդրումներ արվել են ուղղված բնության զբոսաշրջության զարգացմանը։ Պահանջվեցին մեծ ջանքեր biodiversity go հավելվածի միջոցով տվյալների բազայի ստեղծման եւ underpinning գործում տեղացիներին եւ զբոսաշրջիկերին ներգրավելու համար։ Ծրագրի բոլոր փուլերի եւ քայլերի ընթացքում ներառականությունն ու հանրային մասնակցությունը եղել են առաջնահերթություն։ Խաղացիական գիտության մասնակցային մոտեցումը եւ բաց տվյալների գործելակերպն իրականացվել են biodiversity go հավելվածի միջոցով ձեր կերված տվյալների օկնությամբ։ Բացի այդ, ողջ ընթացքում երեխաների հետ անցկացվել են համاستեցման դասընթացներ եւ ծառատունկեր։ Սա հաջողված նախագծի օրինակ է։ 2017 թվականի հունիսին նախագիծը ճանաչվել է որպես Erbakti դրական փորձ եւ ներկայացվել է Տալինում Erbakti քաղաքային փառատոնին։ Օտար ինվազիվ տեսակների վերահսկման ծրագիրը բնապահպանական կրթության ծրագրի հետ միասին թույլ տվեց մասնավոր գործընկերներին եւ դիպրոցական խմբերին աջակցել անտառ առ վերականգնման եւ գիմարայսի կանաչ տարածքերում ինվազիվ տեսակների վերահսկման գործընթացներին այս տեսակների փոխարինումը Պորտուգալիայի անտարների տեղաբնիկ տեսակերով Թուիլ տվեց քաղաքապետարանի կանաչ եւ կամ այրված տարածքերում տարեկան 15000 նոր տեղաբնիկ բույսեր տնկել։ Տեսակների ուսումնասիրման կենտրոնների ստեղծման շնորհիվ համայնքի անդամների գրառումների քանակը Գիմարայսի կենսաբազմազանության տվյալների բազայում աճեց։ Այն օգնեց նաեւ քաղաքային համայնքում իրականացված կենսաբազմազանության գույքագրման աշխատանքներին։ Այս նախագիծն օգնեց Գիմարայս քաղաքին եւ նրա համայնքին ավելի լավ հասկանալ եւ պահպանել իրենց կանաչ տարածքները եւ կենսաբազմազանությունը։ Այն հնարավորություն տվեց Գիմարայսին դառնալ զբոսաշրջության կենտրոն ոչ միայն մշակութային եւ պատմական, այլեւ բնության ժառանգության առումով։ Մասնակցային մոտեցումն ու գործընթացը, որ նաեւ նախագծի շրջանակներում իրարվել է գիմարայս քաղաքում, բավական կանոնակարքված ու պարզ է, եւ հետեւաբար այն հնարավոր է իրականացնել ցանկացած քաղաքում կենսաբազմազանության խթանելու եւ կարեվորելու նպատակով։ Առաջա դրանք Մտածեք, թե ինչ տվյալներ կան ձեր քաղաքում, օրինակ՝ տվյալներ, որոնք ստացվում են մարդկանց եւ կենթանիների շարժի եւ փոխազդեցության արդյունքում կամ բնական փոփոխությունների, օրինակ՝ ջերմաստիճանի հետևանքով առաջացած տվյալներ եւ այլն։ Նշեք տվյալների մի քանի աղբյուրներ։ Ինչպես կարող են այս տվյալներ նոքնել համապատասխան մարմիններին արդյունավետ կազմակերպելու կենսաբազմազանության պահպանումը։ Նշեք մի քանի եղանակ։ Ինչպե՞ս կարող է հասարակությունը օգնել այս տվյալները հասանելի դարձնելու կամ դրանք արժեքավոր տեղեկատվության վերածելու գործում։ Հոշում. իհնել քննարկված մասնակցային ցուցիկներն ու մեթոդները։ Ինչպիսի տեխնոլոգիաներ կարող են օգտագործվել։ Հոշում. փորձեք Google-ում փնտրել համապատասխան տեխնոլոգիան։ Կարող եք ուսումնասիրել այս աղբյուրները։ Շնորակալություն մոդուլին մասնակցելու համար։ Մոդուլը մշակվել է հայ գերմանական ցանց էկոհամակարգերի ծառայությունների բարելավման նպատակով ԱԹՀ հանրային մասնակցության խթանում, որտեղ կենսաբազմազանության պահպանման եւ կայուն զարգացման ապահովման միջոց ծրագրի շրջանակում։ Ծրագիրը ֆինանսավորող կազմակերպությունն է գերմանական ակադեմիական փոխանակման ծառայությունը DAD, Գերմանիայի տնտեսական համագործակցության եւ զարգացման դաշնային նախարարության ֆինանսավորմամբ։